Որ ոլորտներում են հիմնականում աշխատում հայաստանցիները։ Առևտրի ու մեքենաների նորոգման ոլորտներում միասին աշխատում է 134 849 մարդ։ Կրթության ոլորտում աշխատում է 128 033 հոգի, որոնց 76%-ը, ինչպես կռահում եք, կանայք են։ Մշակող արդյունաբերության ոլորտն էլ է գրավիչ։ Այստեղ է աշխատում 90 850 հայաստանցի։ Առողջապահության ոլորտում աշխատում են 53 404-ը։ Կանանց թիվը կրկին ահռելի է՝ 77,5%։ Շինարարությամբ է զբաղված 42 011 հոգի։ Այստեղ արդեն տիրում է լիակատար հայրիշխանություն։ Աշխատողների 90,9%-ը տղամարդիկ են։ Գերակա ճյուղ IT և հաղորդակցության ոլորտում աշխատում է 45 610 մարդ։ Ոչ այնքան ցածր վարձատրվող ֆինանսական ու ապահովագրական ոլորտներում աշխատում է 24 777 մարդ, որից շուրջ 15 հազարը կանայք են։ Որ ոլորտում եք աշխատում դուք, գրեք մեկնաբանություններում։